Բարև ձեզ, մերսի Օլգա ջան, մի քիչ ձենս կտրվածը կներեք։ Այստեղ սկսվել է դաժան հունական ձմեռը, երբ որ ծանր խոնավություն է դրսում, ծովի խոնավություն, ծովային անձրևներ, միևնույն ժամանակ 12 աստիճանից ներքև չի իջնում ջերմաստիճանը, ու բոլորը ասում են շատ ցուրտ է, ու այդ խոնավ օդի մեջ կախված է այդ 12 աստիճան սրտից վախեցող հույների տներում վառվող բուխարիկներից դուրս եկող ծուխը, որի մեջ գիշերվա 1000-ին ես ու Ֆրեդին վազում ենք դեպի 8 կիլոմետր ու հետո ունենում ենք այսպես խրպոտած ձայներ, որ հուսով եմ առաջին արևոտ եղանակոտորով կհալվի կգնա այս ամեն ինչը։ Դրա համար ձայնիցս չնեղանաք, то есть բան չանեք, որ օй ես տենց քանի որ շատ հուզված եւ այլն եմ դրա համար ձայնս կտրվում, no, մի քիչ էլ կա այդ չքնածությունը, որտեղ անց իշխանություն ունենք, որ կարելի է չքնել ու դժ չքնելու տրենիրովկաներ անել, ինչքան կարելի է չքնել ու ինչ որ տենց հարցեր լուծելով զբաղվել, այդպես էլ իցես накрепко для всех։ Բարև ձեզ, բարևներ ձեզ, մերսի որ միանում եք։ Վերնագիրը լայվի դրել եմ What's going on, այդ հայտնի երգը Hey, and I said, hey, what's going on? I think an incha katarվում, and I said, hey, what's going on? Հարգելի sorry, չհարգելի իշխանություն եւ հարգելի ընդդիմություն։ Կարակ ձեզնից ինչ որ մեկը, երկու դեպքում էլ, կարակ ինչ որ մեկը внятно դուրս գաք ու բացատրեք ինչը կատարվում։ А у нас 12 градусов, у нас тоже 12 градусов плюс. Շատ մերսի, որովհետև ես մի կողմից մտածում եմ այտենց ինչ որ լուրջ վերլուծական լայվեր, բայց հասկանում եք ես վերլուծական կարող եմ վերաբերվել այն ամենին, ինչ կապված է Թուրքիայի առաջ խաղացման հետ, իսկ Թուրքիան առաջ է խաղում, եւ այդ շքերթը եւ շքերթին հաջորդող ԵԱՀԿ ներկայացուցիչների հետ խոսելաձևը Ալիևի հետաքրքիր Ռուսաստանից ազդակները, որ դակոլը вы эту суку терпеть будете, այս ազդակները գումարած դրան Իրանի եւ Թուրքիայի մեջ սրացումներ, գումարած դրան Թուրքիայի հստակ ազդանշաններ կենտրոնական Ասիային, դրա մասին էր այդ շքերթը ինձ այսպես պարտադրում եմ, որ ես շատ լուրջ վերլուծականով հանդես գամ, ցանկալի կլիներ բնականաբար Հայաստանի Հանրապետության հերոստատեսային ալիքներից որևէ մեկով դուք կտենց շատ genius եք, դուք կտենց 2.5 տարի ակա մի քիչ էլ ավել, շատ genius այդպիսի կայաններ ունեք եւ այլն, որովհետեւ դուք չէիք կարողացել տեսնելու թե ինչ է կատարվում տարածաշրջանում, առհասարակ Իրանի միջուկային համաձայնագրի հետ կատարվածը, Իսրայելի առաջխաղացումները դիվանագիտական, Իրանի հետ կապված ուղղակի պատերազմի ենթատեքստերով, ինչը վերափոխել էր ամբողջովին ամենաարտաքին հարաբերությունը եւ մեծ մերձավոր արևելքում ամբողջ անվտանգային համակարգի արմատական վերափոխությունների մասին էր գուժում, սակայն տենց դուք բոլորդ քանի որ genius եք, sense բաներով զբաղվելու ժամանակ չունեք, դմդմփու վիճակներում էր պարփակված երկիրը ու բանտես թավիշ-մավիշ վիճակների մեջ ոչ թե իշխանությունը, այլ այդպես մենք այսպես լուր իշխանությունը փոխանցվեց գործից որևէ բան չհասկացողների ձեռքը, դրա համար մանիպուլյացիոն բոլոր տեխնոլոգիաները Tavistock ինստիտուտի պեչատով, որ երբևէ կարելի է պատկերացնել ամբողջ իրենց թափով, իրենց ամբողջ հմայքով ճակերտա, որ օգտագործվեցին մեր շատ բանիմաց Հայաստանի Հանրապետության հայրենակիցների վրա, որոնք դմդմփու գորալով, դուխով գլխարկ դնելով, էշեշ դուս տալով եւ բեմի վրա էշեշ դուս տվողներին ձեն տալով, բերեց սարքեց այս կատաստրոֆան, որը մեկ դար առաջվա մեր հայրենակիցները մորթվելուց առաջ գոռում էին այսինչ զուլում էր։ Ես ուզում եմ հասկանամ, դուք հասկանում եք, որ զուլում է, այն ինչ որ կատարվում է, դուք հասկանում եք, որ զուլում է։ Այսինքն երեք եղավ սենց այդ ամեն ինչից հետո եղավ ինչ որ սենց mysterious statuses by mysterious writers ընդդիմադիր կողմից որ տենց գրում եք որ հեսա հենա էսա այնա ու չգիտեմ ինչ ու պրոստը գյուղերավոր հանձնվում է այսօր շրջանառվում է քարտեզը, որը կախված է այն աշխատանքային ոչի սենյակի պատին, որտեղ հանդիպում են Թուրքիայի եւ Ադրբեջանի արտգործնախարարները, եւ այնտեղ քարտեզի վրա Հայաստանի կեսից ավելին արդեն Ադրբեջանի տարածք է, եւ ամբողջ գիշեր հանգիստ քնած էր իմ քաղաքը։ Ինչ կարա ընդդիմությունը բացատրի внятно, ինչ ես քնած քաղաք։
Դուք ինչի եք քնում, դուք ոնց եք քնում, կարեք ինձ պատմեք դուք ոնց եք քնում։ Ես տեսնում եմ, որ թուրքական յաթաղանը, դե այս դարը տենց upgraded թուրք է, այս դարի թուրքը ինքը տենց յաթաղան չի կախում հայի վզի վերևը, բայրակտարները կախել եկել է, բայրակտար է կախված։ Ու դուք քնած եք։ Ու մուննաթ է գալիս ռուսների վրա, այդ վաբշե կայֆ է։ Ռուսաստանի դրոշը վառելով կարիերա սարքած մի հատ անասուն աղջիկ, որը բախտի բերմամ թե պատահմամ մի կտոր պան իրա բռնել, իրա ագրավային կերպարով անձինս մամլո քարտուղարի, մամլո խոսնակի, վարչապետի գրասենյակի, սահմանադրական կարգի տապալմամբ այդ սենյակը գրաված իմբեցիլի, խմած տշած վիճակներում իր անունից հայտարարություններ անում, մուննաթ է գալիս Ռուսաստանի վրա, սրա վրա, նրա վրա։ Մենք ունենք թրած պաշտպանության նախարար, այս նորը հաշիվ չի, որովհետև ինքը անասուն է, ինչի անասուն ինքը, Սյամոյի պես անասուններով ոբշեմ իրար կտել են, Արայք Հարությունյանն են, որովհետև իրանք եղել են Նիկոլի աջ ձեր, ձախ ձեր, աջ ձերքի չկույտ մատ, բուտ մատ, ցուցամատ, միշնամատ, ոչ մեծ սաղ մատային կոմպլեքսն է եղել, որոնք իրագործել են այն զուլումը, որը կոչվում էր ինչպես հանձնել Արցախը շիվարշիվ, տերև, ուտելով 5000 տղու գլուխ, թողնելով գերիներ, արտագաղթեցնելով մեր ժողովրդին, տարհանելով, իրանց եղած չեղածը ոչնչացնելով, ու մեզ մեր բարի, կիրթ, գրագետ, խելացի խաղասեր համակեցության տենչանքով մեր հետ ապրել երազող հարևանները մեզ զվարճացնում են մեր գերեվարված տղաների տանջանքի վիդեոներով, մեր գերեվարված հայրենակիցների, քաղաքացիական անձանց, տանջանքի վիդեոներով, իրանց սպանության վիդեոներով, որտեղ ասոցացվում են իրանք մորթված անասունների հետ։ Ես ուզում եմ հասկանամ, դուք ոնց եք դուք քնում, ոնց եք քնում, պարոն Վանեցյան, պարոն Շարմանազանով ջան, դաշնակցություն ջան, մյուսը, ասենք որ դուք երեք ոչի բան չարեցիք, իսկ վաղը խոստանում եք անել երեկոյան ժամը 5-ից մինչև ժամը 7-ը, որից հետո բոլորը կարող են գնալ տուն եւ տաքուկ իրենց անկյուններում նստած խմել տաք թեյ, մի կտոր լիմոնով, English breakfast of course, որտեղ ինքը տենց պինդ չայ է, պինդ անգլիական չայ է, and we're all going to pretend that nothing is going on. When something is going on, and that something going on, այսօր դարձել է, այդ պատի վրա կախված քարտեզը թուրքերի, ես արդեն իրանց պաշտոնական հրահոսին եմ հետևում, որ իմանամ Հայաստանը հաջորդ օրը ինչ է անցնելու։ Արդեն Ջերմուկ, արդեն Ղափան, արդեն Գորիս, արդեն Սիսիան, այնտեղ արդեն թուրքերին պետք է սպասեն։ Այսինքն մենք օքեյ ենք, որ Արցախը էլ մերը չի, որ Շուշին էլ մերը չի, Հադրութը էլ մերը չի, ու հաջորդը Ստեփանակերտը չի լինելու սրանից հետո։ Դուք ոնց եք տանը նստած, այդ ինչ մի մեգա պլան ունեք, այդ ինչ մի այտենց ներքևից տակից վերևից բան, որը չեք կարա մեր հետ կիսեք։ Այդ ինչի մի, այդ մեր ԱԱՑ-ն, այդ ոստիկանությունը, այդ պատվավոր սպաները իրանց պագոններով, որոնք թուրքի գալուց հետո, вообще կարակ ինքներդ դուք ծամելու եք, էլի դրանք, ես գիտեմ թուրքերը ոնց են վարվել Սիրիայի անվտանգության ծառայության սպաների, ոստիկանության սպաների, բանակի սպաների հետ, որովհետև այդ իրանց առաջին տիրախն է եղել, տղեկ ջան, ձեզնից շատերը ինձնից էլ ջահել են, դրա համար ես կասեմ տղեկ ջան, դուք իրանց առաջին տիրախն եք լինելու, իրանք չեն գալիս, որ ձեր հետ առևտուր անեն, կամ կոկոլի կնգա հետ առևտուր անեն, կամ իժոյի որ տուներ կառուցում Ստեփանակերտում, որովհետև դրա համար էր ինքը եկել իշխանության, սաղի աշկը կողեր, որ ինքը բանալն է տերորիստ մարդասպան, ինքը տուն սարքել էլ գիտի, թանկանոց, սուպեր թանկանոց, ենա տուն հետ կառուցի, իժո, ձեր սաղ սպայական անձնակազմը, որ այդ պրիդուրական ասունին եք պաշտպանում, լինելու է առաջին թիրախը, հասկանում եք, կամ դուք են մեր Արցախյան բանակի հրաշալի տարիներով, այսպես հմուտ գործող սպաներից ավելի լավն եք, դուք չեք հասկանում, որ նավոճիկությամբ առաջինը իրանց են սպանել, մոռացել եք, խոչուչին թվում է մենք մոռացել ենք, որ ինքը այնպիսի նավոճիկություն է արել, որ Արցախի պաշտպանության բանակի հատկապես հետախուզական զինվորական հետախուզական բաժանմունքի ինչ մարդկանց վրա այս նավոճիկություն արել ոչնչացրել։ Կա ինչ-որ մեկը, ուր եք տղաներ, քաղաքում տղա կա, դուք հասկանում եք, որ սրա ամեն օրը աթորին, նշանակում է կորուստ, Հայաստանը քարտեզից ջնջվում է,
երկրորդ նախագահ, երրորդ նախագահ, առաջին նախագահ, դաշնակցություն, ցույցերի համար շիշ տանող բերող ԲՀԿ, պարոն Վանեցյան ջան, մնացած սաղ ջաները եզրջանին մեռնեմ, դուք ինչի եք այսօր տանը, դուք ինչի եք վաղը ժամը 5-ից հետո 2 ժամանոց ցույց անելու գնաք տուն, դուք ինչի եք գտնում, որ այս անասունը հրաժարական է տալու, որտև յանամ թե դուք իրան պատային վիճակի բերեցիք, եթե պատային վիճակում սա Հայաստանն է ու հայ ազգն է, այս ինչքան է այս թատրոնը տևելու, ինչ-որ պրոյեկտ կա, ինչ-որ պլան կա, ինչ կա, ինչ է, ինչու մնազաձերշ կան, մի հատ կարակ մեզ բացատրեք, որտև այդ մեսիջները ինձ են գալիս, ձեզ չեն գալիս, ու մենք սենց իրարից, այս սենց ինչ-որ սենց սարաֆան ռադիո, այս սենց ստանում ենք ինչ-որ կտորներ, փորձում ենք իրար դնել, ուզում ենք հասկանանք, այս մեր խեղճ 17 հսկայական ընդդիմությանը, ինչն է խանգարում, որ այսքան փողոց դուրս գալու ցանկություն ունեցող հայրենակիցներ ունենալով հանդերձ դուք նստած եք տանը, նստել եք, որ ինչ անեք, այսինքն եթե դուք հավաքեք առնվազն 50,000 մարդ ու դա կա, առնվազն 50,000 մարդ և դա կա, պարոն Ծառուկյան, եթե լսում եք, պարոն Սերժ Սարգսյան, պարոն Ռոբերտ Քոչարյան, պարոն Միքայել Մինասյան, պարոն Արթուր Վանեցյան, բոլոր պարոններով, մի պարել իմ կողմից վրադիր, կան այդ մարդիկ, ովքեր հանուն հայրենիքի, ուզում են դուրս գան, ու տուն չգնան, մինչև այս համազգային խայտարակությունը, մինչև այս երբևիցե մեր հայոց պատմության մեջ երկրորդը չունեցող աննախադեպ իսկապես խայտարակությունը չլքի իրեն անհարիր պաշտոնը, չլքի Հայաստանի Հանրապետության վարչապետին իրեն անհարիր աթոռը, ինչու եք հետ մնում, ամեն ձեր հետ մնալով նա արդարացնում է իր կատարած սպանությունը և ավիրացությունը, իր հող հանձնելը, հող վաճառելը, բանակը գլխատելը, ամեն իրեն թողնելով աթոռին, շարունակվում է հարձակումը եկեղեցու վրա, գլխատվում է հայոց բանակը, ձեզնից յուրաքանչյուրը, հիմա եթե բացեց և Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ֆեյսբուքյան էջը կարդաց, որի բովանդակությամբ մինչև 2018 առնվազն, ես ուղղակի հպարտանում էի իսկապես, դուք որ կարդում եք այս տխմարների հայտարարությունները, այդ տխմար բիձա վաղարշակի, բիձա, պագոնները կրտած այդ աննասուն վաղարշակի, ինքը գիտեք, խստորեն դատապարտումը ադրբեջանցիների կողմից սադրանքը, այն գյուղերում, որոնք երբևէ Ադրբեջանի կազմում չեն եղել, դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հին թաղեր, հին, Ադրբեջանից էլ ավելի հին, ձեզ դուր է գալիս ձեր արտգործնախարարությունը այսօրվա, որ ամեն օր իրան թողնելով, դուք խրախուսում եք և միակ պատճառը, որ սրանք դեռ ամբողջովին մեզ չեն ծախել, այսինքն ծախելը տը ծախել են, ուզում են հանձնեն, հանձնման արարողությունն են ուզում կատարեն, ոնց որ այդ 5,000 տղուն մատաղարեցին, արարողություն է հանձնումը, չէ, փակ դռների ետևում գործարքի գնացած կենթանիների կողմից անպայման զոհողությունն է, տենց սատանիստները սիրում են, առանց զոհի ոչ մի բան չի կատարվում, հիմա Հայաստանի զոհերի հերթն է եկել, մենք ունենք արտգործնախարարություն, որը ղեկավարում է ապրիլի 24-ին Արգենտինայում դեսպան եղած ժամանակ թուրք դեսպանի մոտ թեյի և գինու հրավերք ստացած կենդանին։ Իր հետ վերջերս Մոսկվա գնացած փոխարտգործնախարարի հետ հրաժարվել է հանդիպելու Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Ռուդենկոն, որովհետև տվյալ կենթանին, որի անունը ես չեմ հիշում, որտեղ թքած ունեմ էջից վրա գրած պոստը, դու կենթանի ես, դու անասուն ես, կներեք բոլոր կենթանիները եւ անասունները Աստծու կողմից ստեղծված, в общем, չգիտեմ ինչ ես, դժողքի ամեոբա, չստիկ, չգիտեմ Լուցիֆերի ձախ ծնկի, վերքի զիլիոնկա, որը խառնվել է, չգիտեմ էլի թարախի հետ այդ սատանի ծնգից, որ հա տես ծորում այն, Սուրբ Միքայելը իրանը տենց, в общем, սատկցրել այսյան էյան, հա
այդ կենթանակերպի ներկայացուցիչի հետ հրաժարվում են հանդիպելու, որովհետև նա Թավշյա անասունության օրերին արտգործնախարարությունից ինֆորմացիա է փոխանցելուց եղել այս Թավշյա Հեյվանին, իր Թավշյա կնիկու հետ միասին, որից հետո ինքը պարգևատրվել է միութենական երկիր հանդիսացող Բելարուսի դեսպանի պաշտոնով։ Հիմա որ տեսնում ենք այս ծախման արարողությունը Արցախի 5000-ի դիմաց ու թե ինչպիսի շահագրգռվածություն ունեցել Լուկաշենկոն, որը տենց առևտրական տղա է, խազայստինիկա է, ինքը չի ինքը առանց քյարի տենց գործարքների միջնորդ չի հանդիսանում, էդ էլ է ապօրինի գործողություն։ Այսինքն փաստորեն չունե, այս մի շունը գնացել են մի շանթաթը լզելու, հիմա այս շեների ձեռներով փող անցել է չի անցել, չգիտեմ։ Բայց այդ անասունը, որ հիմա փոխարտգործնախարար անասուն է, այդ անասունը դաժե այնքան կա հարգելի ընդդիմություն, դուք այնքան եք իրան թողել, որ ինքը դաժե թռնում է Ռուսաստան, մեր ազգի համար շատ կուլմինացիոն պահի, պատմական առումով ամենակուլմինացիոն պահին, որովհետև այս Միրետինով, որի անունը Բայրակտար, որը թուրք ուզում է ջնջին արդեն, կատարվում է վերջին մնացած հողակտորի վրա, էլ պրծել է Բյուզանդիա, հին Հայաստան만 պրծել է, խեղճ Տիգրան թագավորը դրեց սա խավաքեց, մնացել է վերջին կտորը, էս էլ է Միրետինով սենց ջնջելու, հա, ու դուք կտենց էլի, դուք կտենց կուլտուր, դուք ցիվիլ ընդդիմություն եք, you are so nice, you are so tea, cookies, bun, tea and biscuits, այդ վիճակների մեջ եք, եթե մենք ցույց անենք, մեզ բռնում են, տանում են, blah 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 blah, no, it's not the problem, ասում եք ստատիստիկաներ այդքան էլ չէ, anyway, այս լակոտը, այդ փոխարտգործնախարար կենթանին, ինքը ոչ միայն նշանակվել է Բելարուսում դեսպան, այլ ինքը օրակարգ է ունեցել, այսինքն այնքան է Թավիշը հանդուրժված Հայաստանում, այսինքն հայ ազգը, հայ տղեկը այնքան չկան Հայաստանում, որ թուրք դեսպանի հետ գինի խմացի աշձերքը գնացել է Մոսկվա այսօրվա դրությամբ մեզ միակ պաշտպանող ազգի երկիր, գնացել է երկու հատ պահանջով, մեկը ասում է, երբ որ ձեր ռուսական մամուլը խոսում է մեր իշխանությունների մասին, can they please tone it down, կարան մի քիչ կամացել, մի քլնգեք, ասենք Սալավյով դյադյան, կամ Սիմեոն Բաղդասարով դյադյան, հա, կարան իրանք մեզ չքլնգեն, Այն մյուս իր խնդրանքը, որ պատրաստվել է, տենց Ռուդենկոյի հետ հանդիպելուց ինքը պետք է ասի, կարա կնենց անեք Ռուսաստանի հայ գործարարները, մեր կոկոլիկի, մեր աշկի լույսի, մեր սրդի գյոզով սոխակի, ғարգար ղժղժ աննասունի, հասցեի չասեն հել հրաժարական տուրայ սուկա, հա? Այս օրակարգով, այսինքն ես այսօր ունեմ Արցախի հողերի հանձնում, Արցախում իշխանության դեռ նստած է թիվ 1 դավաճան Արայիկ Հարությունյանը, որին երեք պետք է Արցախի ժողովուրդը ձյուծու աներ, բայց քանի որ ինքը Արայիկ Հարությունյանը ունի Հայկ Խանոմյան կոչված Սորոսոիդ անասունի ռեսուրսը, ասեց կարաս իրան շեղես ինձնից հրաժարական չուզեն, հիմա փոխարենը ունենանք այնպիսի արտգործնախարարություն, որը զբաղված է ալամ աշխարհին ասելով Ադրբեջան, այդ քեզ թվում է, որ Արցախը քոնն է, ես չեմ ընդունում քո կապիտուլյացիան, ես չեմ ընդունում ոչ մի բանը, մենք դրանով պետք է զբաղվենք, մենք դրա փոխարեն զբաղված ենք կոկոլի, Բաքու արտակնոցի հոտի դրոշմը հավիտենապես կրող հետույքի փրկարարական աշխատանքներին, այս ամբողջ Թավշյա անձնակազմի կողմից Արմեն Սարգսյանի Ուրեմն օրինանքով Էդմոն Մարուկյանի պատրաստանա ամեն անգամ Նիկոլի հետույքը մաքրել իր անձնական բոլոր տարերով ռեսուրսներ ապահովելով դրա համար, ինչ որ Արարատ Միրզոյաններ կամավոր հիմունքներով ծեծ կերած կոկոլի ձեռից անասուն հայվան, Եվ ինչ որ չրերի տիկո անասունի, որը գնացել էր Գորիս, որպեսի Ղարաբաղը պաշտպանի Արցախի պաշտպանության օրերին, որտեղ Ամենյանը գիրեր, որ Արցախը արդեն ծախված է, ու ինքը լրիվ դերի մեջ էր մտել իր վրա հագցնելով, Օգանովսկու սպիտակ բոթազներ, ասելով, որ ես օրակնում եմ սպիտակ կոշիկներ, կատղեմ, չգիտեմ ինչ, հա, կյանք, այդ գործարքը, որ 5 միլիարդով ծախել եք, ատեղել եք սպիտակ կոշիկներով գնացել են տեբիլներ, այսինքն էսա Մենք ունենք ոչինչ չանող պաշտպանության նախարարություն, մեզ ցույց է տալիս թուրքը ոնց է մեր զինվորներին ոչնչացնում, որոնք փորձում են պաշտպանել այդ գյուղերը, ցույց է տալիս գերի, հերթական անգամ իրիկունը ողջ էր այդ գերին առավոտյան մացավ, բայց no, մենք դրա մասին չպետք է խոսենք, Մենք պետք է խոսենք, որ կա մի հատ ղուշ թռցնող, ղշի ծերտ
փաստերի մեջ թաղված Արփի Դավոյան անասունուհի, որը նստած է ազգային ժողովում, որովհետև մեր ընդդիմությունը շատ թավշյա տեխնոլոգիաներով առաջնորդվում, որը դուրս է գալիս ասում է, այն, ինչ կատարվեց երեք, դա մեդիա տերոր էր Facebook-յան հայ բնակչության հանդեպ, որովհետև ինքը անասուն է, ու դուք թողնում եք, որ անասունը իշխի 5000-ամյա պատմություն ունեցած երկրում, եւ ուզում եք, որ մենք ձեզ հարգենք, օգնենք, օժանդակենք, ինչ անենք։ Ես 2 տարի մեռնում եմ մարդկանց ասելով, որ ցույցի գնան եւ այլն։ Դուք ինչ եք անում, որ ցույցի եկած մարդը տուն չգնա, տուն վերադառնա, տնային աշխատանքը կատարած։ Այս ինչ մի սիլա սփած, ես իմ ինչ ֆլիրտ մլի, այս ինչ վիճակները։ Կամ այդ անասունին հանում եք ընդեից, կամ էլ ասեք գործարքի մեջ է, կամ էլ չեք կարում, թող են ազգայնական կտծրածները հելնեն մեյդան, ու սա խորը փոշման ելնի։ Ասեք համաձայն եք այս իրավիճակի հետ։ Դուք չեք կարա լռեք, ինչքան որ չենք ընդունում Նիկոլի 2 տարի տված լռությունը Արցախի հողերի հանձնման վերաբերյալ, մենք չենք ընդունում ձեր լռությունը, թե ինչ պլաններ ունեք դուք։ Ձյաձ 3 պլան ունեք, արեք։ Ինչ է նշանակում, վաղը ցույց 2 ժամով, այլմիս օրը ցույց 2 ժամով, ցույցի ժամանակ ոչ մի բան չի ներկայացվում։ Եվ որ կապիտուլյանտ իշխանությունը լեգիտիմ իշխանություն չի, մենք չունենք պետություն։ Դուք դաժոտ կուսակցությունով, մեկը մի օր դուրս եկավ, ներս եկավ, այն մեկը ասեց, ես մեկը փռշտաց իմ խոսալու ժամանակ, հետը չեմ խոսա։ Այն մեկը ասում են, մեկը բուարեց, ես վախեցա, այս մեկը ասում է, սրա չեմ խոսա։ Այն մեկը ասում է, вообще տեսը սաղանում եմ, որ ես վարչապետ դառնամ, ասում է, հոп, կարող է դու մենակ ես, սաղս եք ուզում վարչապետ դառնանք։ Ես ուզում եմ մենակ մինիստր, բայց այդ տեսնում եմ, ես մինիստրն ինչ չեք տալու, ես մնամ ստե ինչ անեմ։ Այս վիճակները ինչի համար եք անում։ Անում եք, որովհետև արդեն համաձայնվել եք, որ Ռուսաստանի տակ եք մտնելու, այն մյուս այդ խզմալյան, որ տեսակ այդպես ղզղնած կնանիքի հավաքել էր վրա խփնված աննասունը գրացել էր Նժդեի արձանի մոտ ինչ-որ աննասուն, դու вообще Նժդեին մի մոտեցի, մի հատ փագագծերի մեջ ասել, որովհետև դու մունդար ես, դու ծերտ ես, դու խշի ծերտ ես, այդ արձանի մոտ հասկանում ես, դու կեղտ ես, աննասուն, Սորոսոյի դեբիլ եզի հայվան կեղտ։ Գրացել է ցույց է անում, ռուս-թուրքական չգիտեմ ինչ, իրանք այդ սաղ նատոյան մեծ թրքամետներով ուզում են Հայաստանը վիլայետ սարքեն, դուք էլ ուզում եք գուբերնիա սարքեք, նստեք իրար մեջ բազարվեք, ով որ ավելի շատ է ուզում գուբերնիա դառնա, ես թվում է, որ Հայաստանի ժողովրդի մեծ մասը այս ամեն ինչից հետո ուզում է գուբերնիա, ու դուք համաձայն եք, հելեք ասեք, всё, դառնում եք գուբերնիա, որ մեր ձեները չկտրվի, որ մենք իրար մեսիջներ չգրենք, որ չիմանանք ինչ է կատարվում, ում հետ ոնց, ով ում ինչ, հասկանում եք։ Այդ մեր գործը չի, որ մենք բացահայտենք ձեր ուղեղի շարժը եւ չգիտեմ ինչը, այդ ձեր գործն է, որ դուք դուրս գաք ժողովրդի առջև, ասեք որն է ձեր ծրագիրը։ Վազգեն Մանուկյանն է վարչապետը, ժամանակավոր իշխանության, հա, փրկության կոմիտեի կողմնակից եք սաղ 17-ը։ Դե եթե տենց է, ինչ եք ձեզ պահում, որ յանեմ թե հեսա արտահերտ ընտրություն է լինելու։ Մենք արտահերթի, ըժե հոգեբանական ասեմ ռեսուրս, ֆինանսական էլ չեմ ասում, չկա։ Ու եթե կա, ու դուք թակ ունեք պահում, որ օգտագործեք ընտրություն անեք իշխանության գաք, այդ եզի տղությունը։ Ոնց որ ես անասունների պարգևավճարները Շուշից թալանած փողերը։ Այդ ինչի էսնա։ Ու ոչ մեկ ձեզ չի ընդունելու, որտեվ զզվել ենք արդեն։ Որտեվ մեր պետականության բոլոր հիմնասյուները քանդած են։ Այսօր մեր թիվ 1 գործոնը ունենալ Վազգեն Մանուկյան, որի թիմում կան ճիշտ մարդիկ, ովքեր հենց այս պահին, ոնց որ 94 թվականին Ադրբեջանը արեց, վեր են կենալու ու ասեն, ես չեմ ճանաչում քո այս աշխատակցությունը Շուշիի Հադրութի եւ ԼՂՀ բուն տարածքի հանդեպ, որ այս ամենը մենք ճանաչում ենք Հայաստան կամ Արցախի Հանրապետություն եւ որևէ հատված, որ գտնվում է ադրբեջանական վերահսկողության տակ, համարվում է օկուպացված տարածք եւ մենք ամբողջ մեր ներուժը դնելու ենք օկուպացիայից ազատելու համար։ Եթե դուք համաձայն չեք այս կոնցեպտի հետ, ուզես օքեյ է, որ այս ամեն ինչը կատարվում է, դուս եկեք տղավարի, ասեք օքեյ է, որ մենք չտարապենք, իմանանք ով է օքեյ, ով օքեյ չի։ Իմանանք էլի, ես ուզում եմ լինեմ այն մարդկանց կողքը, ով օքեյ չի ես սրա հետ, ով օքեյ չի Արցախը հանձնելու հետ, ով որ օքեյ չի Իրանի հետ սահմանից ազատվելու հետ, ով որ օքեյ չի Ղարսի Մոսկվայի պայմանագրերի լրացման ընդառաջ Նախիջևանի շուրջ, որ կկայանան բազարներից բանակցության սեղանից Հայաստանի բացակայության հետ։ Ես օքեյ չեմ այդ բաների հետ։ Ես այդպիսի ուժ եմ ման գալիս, որ իմ հետ հավասար օքեյ չեն այդ մարդիկ։ Հիմա դուք ասում եք, որ դուք օքեյ չեք, դրա համար ես ձեր կողքը կանգնած եմ, ես ուզում եմ։ Ես ուզում եմ, որ դուք հաղթեք, ես ուզում եմ, որ դուք առաջ գնաք։ Հիմա մենք ձեզ բրծում ենք, որ դուք հաղթեք, դուք չեք գնում առաջ։ Ինձ կարեք բացատրեք ինչի։ Ասենք ես չեմ ուզում էլի տենց ոնց ասեմ, տենց պարզվի դուք այդտեղ եսի մինչերի մեջ, մենք է խաբար չենք։
Էդի տենց չի աշխատում։ Ու 2 տարի առաջ էլ այդ ինչ որ եղել է, հələ լիքը պարզաբանումների կարիք կա։ Ու դա դուք չեք կարող փաթոթավորել, որպես մեր նկրտությունը առայն, որպեսի Հայաստանում լինի սահուն իշխանափոխություն, որսդ սահուն, առանց արյուն թափելու եւ չգիտեմ ինչի վդրուկ շիզոֆրենիկը իրա սոսումներով ու չգիտեմ ինչերով հանդերձ վդրուկ նստեց ու հրաժարական գրեց։ Դուք գիտեք, որ ինքը հրաժարական գրող չի։ Այդ որ այտենց համաձայնվում եք, հանդիպում եք Արմեն Սարգսյանի հետ, Մարուքյանի հետ, այդ նշանակումը դուք օքեյ եք այդ մեր տղեկի մահվան հետ, որովհետև Արմեն Սարգսյանը լաքայա, նա մազա բաստողում, որովհետև ինքը դավաճան է, Վաղարշակ Հարությունյանը մազա բաստողում, դավաճան է, Դավիթ Տոնոյան, Զորաբ Մնացականյան, սաղ փոխարտգործ նախարարները, հմիկվա այդ անասուն Թուրքի հետ գինի խմած անասուն հայվանը, որ արտգործ նախարարը ոչ բարով, սաղ Արարատ Միրզոյան, Ավինյան, այս սաղ անունները, որ շրջանառում եք, այսօր դոժի իժում պրես կոնֆերենզա տալի, այլ իժո ջան, ասեր այդ են ծոցավարի ոնց որ ներսը տա, այս սրանք ովքեր են, սրանք մեզ ներկայացի չեք, դուք պետություն եք, ինչի, դուք ինչի եք գնում չպետության հետ հանդիպում, որ ինչ անեք, Ինչի է Վիտալի Բալասանյանը անվտանգության խորհրդում աշխատում, Արայիկ Հարությունյան նախագահի իշխանության օրոք, այսինքն դուք պետական դավաճանության ու չդավաճանության միջև չեք տեսնում տարանջատումը, դուք ինչ-որ սվերխ մեգա սմարտ պրոյեկտ ունեք ու մենք չգիտենք, 2.5 տարի է, ես ինչ լսում եմ, ինչ-որ տենց smart, super smart, տենց մեգա ծրագիր կա, այդ շատ small, super small, mini, micro երկրում։ Ես տեսնում եմ ինչ է կոչվում smart, mega smart պրոյեկտ, ասենք Թուրքիայի մասշտաբով, Իրանի մասշտաբով, ինչ շատ հստակ է ինչ է ուզում Ռուսաստանը, ինչ շատ հստակ է ինչ է ուզում Իրանը, ինչ շատ հստակ է ինչ է ուզում Թուրքիան։ Ես ուզում եմ հասկանամ, Հայաստան ջան, ինչ ես ուզում։ Ինչ եք ուզում։ Ասենք մարդիկ դուրս գան փողոց, որ ինչ անեն։ Այս ով որ ուզում է դուրս գա վաղը փողոց, ուզում եմ մտնի կոնկրետ, կոկոլի ականջներից բռնի, որտեղ պղծում է ինքը Հայաստան, Սփյուռք եւ Արցախ եւ եկեղեցի եւ հավատք եւ բանակ եւ մեր ամբողջ պատմությունը, ինքը պղծում է, ինքը պիղծկենտ, ինքը ոչիլը։ Հայազգ ուզում է մտնի ոչիլին դիխլաֆոսանի, կանդալած տանի նստեցնի ռազմական տրիբունալ ու սաղ բացահայտի։ Դուք ինչ պրոբլեմ ունեք դրա հետ, ինչի դա չի կատարվում։ Ինչի դա չի կատարվում։ Թազա Նիկոլ ենք խաղալու, ինչ-որ ուրիշ մեկն է գալու, հետո մի 2 տարի է սրա հետ, հետո են մեկը են մեկի հետ, հետո որ ինչ, Հայաստանը պրծնի որ ինչ, Թուրքը ձեր հետ առևտուր չի անելու, մոռացեք, Թուրքը ձեզնից ում ինչ ֆորմատով որ խոստացել է, ինքը ձեր հետ առևտուր չի անելու, ու ինչքան դուք Թուրքի հետ մտնում եք այդ բազարի մեջ, այնքան Ռուսի աշկից ընկնում եք, այնքան Ռուսը գալու է թաթը դնի, ու ձեզ սաղի մմզը պապազանի, ոնց որ եղել է անցած դարում այս վախտերը։ Ուրիշ ձև չի լինում այս տարածաշրջանը, այս տարածաշրջանը ուրիշ բան չի հասկանում։ Ինչի մասին եք դուք մտածում, կարամ իմանամ։ Ես գիտեմ, որ հսկայական տնտեսություն ռեսուրսներ ունեցող Սիրիան, որը 98 թվականին գնացել է խաղաղության համաձայնագրի Թուրքիայի հետ, всем пунктам Թուրքիան խախտել է այդ բոլոր կետերը, ու դուք այսօր տեսնում եք Սիրիան ինչ վիճակի է, ու Սիրիան ազիզ տղա է, Սիրիան այնքան ազիզ տղա է, որ Բաշար Ասադը ամուսնացած է սուննիտական իշխանական ընտանիքի ներկայացուցիչուհու հետ, որից սուննի մենակ Հռոմի պապը կարա լինի, էլի խոսքի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ստեղ սուննի, քրիստոնյա, դաշը դրա հարցը չի։ Ստեղ կամ դու տարածաշրջանում մերձավոր արևելքի, այդ տղայական վիճակներով ակննդական ատամննդատաման կարաս խաղաս, կամ դի տրուբ։ Հենց թուրքական դիվանագիտությունն է, որ 2023-ին, երբ որ Լոզանի համաձայնագիրը ինքը պետքա սեղանին դնի, ու սիրուն այս կանոնով իր ուզած ձևը այսպես գծել է կանոնել իր թուրքական սպեցնազն, ասում է, եթե տղա եք դիվանակ մինչև այդ թիվը, դուք կամ կլինեք բանակցության սեղանի շուրջը նստած, կամ կլինեք բանակցության սեղանի մենյուում։ Հիմի դուք Հայաստանը մենյու եք ուզում, թե ուզում եք սեղանի շուրջ նստած։ Սեղանի շուրջ նստելու համար կոնկրետ քաղաքական գործիչներ են պետք, կոնկրետ կալիբրով, կոնկրետ որակով։ Ու մենք սաղ գիտենք իրանք ովքեր են։ Դուք ինչ եք վակրուկ դաոկլը ֆռում, ու այդ լավ ջաջաները, ինչ եք հանդիպում Արմեն Սարգսյանի հետ, կարամ իմանամ։ Ինքը տենց ազիզ գյոզալ տղայի այդքան էլ վատը չի, իրա մասին բաներ կա, որ մենք չգիտենք, որ պետք է։ Պատմեք տենանք ով է։ Ով է, ինչացու է, որ առավոտը մամուլից է իմանում, կամ երեկ գիշեր Երևանի ժամանակով 4:15 հելնում այդ եզություն ա գրում, որ իհարկե չի իրականանում։ Ինչ եք ուզում, թե ինչ որ տենց հատուկ ծրագիր կա, ռազմական հետախուզության տվյալներով խոսքի օրինակ, որ կարող է, Թուրքիան
Մեկ է տեսար 3-4 օրից այս յանից մտնելու է այնանի ու այդ ժամանակ նոր Ռուսաստանը այս ինչը այն ինչը կգան ՄՄԶ ՊՊԶ եսիմ ինչ կանեն կամ Ռուսաստանի ներսում լինելու են եսիմ ինչեր ասեք հերթով սցենարները նստեք սիրուն տղամարդավարի ասեք սցենար number 1 սցենար number 2 սցենար number 3 եթե սենց եղավ սենց ենք անում նենց եղավ նենց ենք անում նենց եղավ են ենք անում ու ասեք որ դուք ունեք այդ ինֆորմացիա ոնց որ տեն սիրուն նստած պատմում եք որ Դուբայում ինչ որ մեկը գնացել է ստացել է առաջարկ 5 միլիարդով ծախել ու ես հարց ունեմ երբ որ դուք ունեք այդ ինֆորմացիան այդ ինֆորմացիան նոր չեք չէ իմացել ասենք խին բախտվանից չէիք ասում իմանայինք որ այս ամեն ինչը չլներ ասենք էս ինչ խաղա ու մենք ձեր ոչխարներն ենք խոսքի դուք ցենց խաղեր խաղ մենք չջոգենք որ խաղեր ա գնում նորմալ է Կիրակի օրով մարդիկ ուզված հոգնած ջղային նստած այդ պրիդուրը կանասունը անվտանգության խորհրդի նիստ է հավաքում նիստի ժամանակ ասում է մենք պետքա գտնենք ճանապարհներ որպեսզի զարգացնենք հարաբերություններ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ Կիրակի օրով եւ որ դուք կարայք ամբողջ ազգին անեք փողոց Շիշ բռնողն էլ մարդ մուրթ է լարում տիպը գնացեք այս ինչ եկեղեցականին մի թողեք եկեղեցի մտնի որտեվ ինքը Նիկոլի հրաժարականի պանջով է բաներ են շիշ բռնող աննասուն այդ շիշի գիտես որտեղ է մտնելու Երևանցի տղա ես գիտես այդ շիշերը ուր են մտնում վերջում աննասունի լակոտ դուք ինչ եք թողում այս աննասունների լակոտները այսինքն սարքել իրանց զոն Երևանը ինչ եք թողնում Մենք նստենք կարծում եք սաղի ստատուսները, կարծում եք տակի կոմենտները, սաղ ուզում եք դուզ գանք, սաղի մոդը Երևանը բնակներ, Հայաստանը բնակներ, սաղ ուզում եք դուզ գան, դուք ինչին եք պատրաստվում, թուրքը գալու է խփի կոկոլորնի գերագույն գլխավոր, լուրջ եք ասում, որ էլի դաշնակցական ջոկատներից հատուկ են լավ գյոզալ տղեկին ոչնչացնի, ԲՀԿ-ինի գյոզալ տղեկին ոչնչացնի, ՀԿ-ինը իր հերթին են, մյուսը իր հերթին, ինչ եք ու մատաղացու ոչխար ենք մենք սաղս, ինչին եք սպասում դուք, հարգելի պարոն նախագահներ, ինչին եք սպասում դուք չգիտեք, որ մեզ պետք է նույն տակտիկան, ոնց որ Ադրբեջանի 94 թվականից հետո, որ չեմ ճանաչում այս սաղ որ արել եք, այս սաղ օկուպացիա է, ու մենք ամեն ինչ անելու ենք մեր հողերը հետ բերելու համար, որտեղ են այդ հայտարարությունները, թե սպասենք ինտերվյուներ եք տալու, սպասենք ինտերվյու տակ, շատ ենք սիրում ձեր ինտերվյուները, հորս արև, կազմակերպում լսում եմ, ինչքան մարդ կա զանգում է, սաղ հետ էտ են քննարկում, սաղ ասում են, ես ինչ ճիշտ ասեց, ես ինչ լավ ասեց, են որ սաղս գիտենք արդեն այդ սենյակում գտնվող անգլիական ասացվածքով the elephant in the room, Մենք բոլորս արդեն տեղյակ ենք, որ դուք այդ elephant-ը տեսնում եք, հրաշալի ձևով նկարագրում եք, and there is a problem with the elephant. Now we need to move the elephant out of the room. Are you moving the elephant out of the room or not? What are we waiting for? What are we waiting for? Ինչի է Ալենը հələ ազատ ֆրֆռում քաղաքում։ Ինչի է ինչ-որ հուշ դրցնող, ծերտերի մեջ թաղած մի հատ կնիկացու, абсолютно էջ, Դուս գալի ազգային ժողովից, ազգին հացատա տալիս, որ ակազիվիցը, մենք իրանց ինվորմացիոն մեջատերորի ենք ենթարկել, վայն մերրեմ ես կոտերարի պարքիվավճարների մեջ թաղված աննասուն ջանին, այ լխկած ոչխար, այ աննասուն, այ գելի պայդարնաս դու, այ դեբիլի շուն, դու 5000 հոգու մայ բերան ուղարկելու պատասխանատու ես, դու ինչ հացատա տվող ես, այսինքն քո արածը տերոր չի, Բայց են որ սաղ աշխարհը գիտի, որ ձեր կոկոլը լակած ընկած աննասունը, շիզիկա, դեղերի տակա, շիզիկ չի, մենք իրան նստստելու ենք դատենք, քեզ էլ հետը կյանք, Ալենին էլ հետը, Արարատ Միրզոյանին էլ հետը, Մարուկյանին հետը, Ավինյանին հետը, Արմեն Սարգսյանին հետը, սաղ, ընդ չկա նորմալ մարդ, դուք սաղդ պետական դավաճանություն եք գործել։ Դուք սաղդ գործել եք պետական դավաճանություն, ու դուք մատները տնկեք քանի հատ դղյակի վրա ուզում եք, ձեր արածը բոլոր երկրների Բոլոր են դաշը ամենա, ինչ ասեմ, հետ ամենաց Աֆրիկյան երկրի քրեական օրենսգիրքը բացեք, ամենածանր հանցագործությունը պետական դավաճանությունն է, ամենածանր, ու է տեղել է с древних времен, միշտ է տեղել է առաջին օրենքը вообще։ Եթե դու ապրել ես այս քարայրում, էնդեմի քարայրում ապրելուց է եղել ուրիշ ցեղ, հետո այս քարայրից դու գնացել ես այն մի ցեղապետին պատմել ես, ինչ սաստայանի է այս մի քարայրի մեջ, ուստեղ քանի երեխա կա, քանի կին կա, քանի հատ դաբուչա կա, քանի հատ կրակ վառող կին կա, կրակը վարպահող կին կա, այս կոմենկոմ, գնացել ես ինֆորմացիան տվել ես ընդից եկել են, մորթել են, սպանել են Նեսյանեյան, դու պիտակավորվել ես դավաճան, ու քեզ սատկցրել են, կոնկրետ սատկցրել են, հասկանում ես։ Դուք գործել եք ծանրագույն հանցագործություն ու ասել, որ սրանք ունեն առաջանապատվությունը, որպեսի հրաժարական տան, no,
Իրանք չունեն արժանապատվություն, իրանք եթե ունենային արժանապատվություն, իրանք չէին գա իշխանության, ցանկացած քաղաքական ուժ, որը եկել է իշխանության աբսոլյուտնը, չիմանալով ինչ բան է անվտանգային եւ պաշտպանության համակարգ, Կոկոլը իմացել է, որտեվ իր դասատուն Լևոն Պապիկն է եղել, բայց այն մնացած ոչխարուհիները, մանր կչղակավոր խոշոր եղջերավոր անասունները, որոնք ազգային ժողովը գրավել զավթել են, իրանք թքած են ունեցել։ Ու իրաց գլխավոր խորհրդականներից մեկը ասել է, որ տենց ով է ասել, որ բանակը պետք է անվտանգության համակարգ ապահովի։ Այս կարող է իր անվտանգության համակարգը ապահովի լրիվ ուրիշ ձևերով։ Օրինակ իր աղբերը կարա գնա երկիրը վաճառի, օրինակ կարա գնա գաղտնի բանակցությունների Թուրքիայի հետ, Կոկոլիկի անունից, միաժամանակ լինելով այլ երկրի քաղաքացի, այլ երկրի դիվանագիտական կորպուսում աշխատողի մարդ։ Այս անասունությունները, որ դուք թույլ եք տվել կոչվա պետական դավաճանություն, ու դուք անհամեմատելի եք որևէ մեկի հետ, հասկանում եք, դուք այդքան չկաք, որ մնաք իշխանության, դուք այդքան չկաք, որ մնաք, որպես այդպիսին, as humans who can breathe in and out։ Ու ես չեմ հասկանում, դուք ես խոսքի Արցախը թաղելու 40-ին են սպասում, որ ինչ-որ բան անեք, ասենք մի ամիսը անցավ, 30 օր անցավ, հիմի տենց բան է, էլի մեր ընդդիմությունը տենց հավատքով մանով զյաջեր են, 10 օր էլ անցնի, նոր հելնեք սրանց տիրոջ մեր են բանից անեք։ Իրանք ամեն օր մեր երկիրը թաղում են։ Մեր բանակին ասում են զիջեք դիրքեր, զիջեք դիրքեր, զիջեք դիրքեր։ Կա ինչ-որ պլան։ Если у вас план, Mr. Fix, can you fix it? Եթե կա, խաբար ուղարկեք, մենք սեզ չներվենք, գնանք քնենք, դուք ոնց եք քնում, չգիտեմ, մենք է գնանք քնենք։ Ասեք իմանանք։ Ես հսկայական պատասխանատվություն եմ կրում, ինչ-որ մեկի գլխի տակ բարձ դնեմ, ասեմ, հա, արխային գնա քնի, այնտեղ զոնը նայող կա բան, հեսա ինչ-որ բան անելու են այսյանյան, բայց ես հələ զոմբիկներ եմ տենում։ Ես հələ տենում եմ Ալենի ու Հովոյի, երկու պետական դավաճանների, մարդկանց սպանած, երկուսն են մարդասպան են, երկուսն էլ անասուն են, Թուրքի հարեմի եվնուխներ են, չունեն գոտկատեղից ներքև ոչ մի բան, որոնց ամբողջ ֆունկցիան իմ նման մարդկանց լայվերի տակ ասենք սմայլիկ ու չգիտեմ ինչ դնելն է, որտեղ անասուն են։ Դուք ի՞նչ եք թողում քաղաքում անասունները իշխանություն ունենան։ Ինչի՞ չեք իրանց հեռացնում, եթե կա այդ միջոցը, ու կա այդ միջոցը։ Ես չեմ կարծում, որ այդ բոլոր սպայական անձնակազմը, որ այնտեղ կանգնած է, ինքը ժողովրդի դեմ ինչ-որ բան է բարձրացնելու։ Իրանք չեն բարձրացնի, ես իրանց երկիրն է։ Եթե դուք համաձայն եք երկիրը գնա ձեռից ու դառնա Ռուսաստան, հայտարարեք, մենք այս սսպենսը մեզ հետաքրքիր չի։ Вообще հետաքրքիր չի։ Ու ինքը ծիծաղելի չի արդեն, ինքը ողբերգական էլ չի։ Դուք ավելի սարսափելին եք գործում։ Սրա հետևանքով մարդիկ ընկնում են անտարբերության ապաթիայի մեջ։ Ու իրանք պատրաստ են պրոստը արտագաղթեն, որտեվ դաշ եթե դուք այս վիճակով փորձեցիք մտնել Ռուսաստան, ոչ մեկ ձեր չի սխմելու։ Ու հերիք է այս խաղերը։ Ինքը շատ, ոնց ասեմ, не то, что անազնիվ է ու չգիտեմ ինչ է, ձեզ չի սազում вообще-то։ Վերցրեք ու հեռացրեք, պինցետով, տնական արաղով, իրեն ամեն ինչով, իրեն սաղ թաշախուստով, մի հատ քյալա սարքեք, սիրուն ռազմական դատավարությամբ, ազգը նստի լսի, սաղ պետք է իմանանք ինչ է եղել։ Թուրքիան արդեն կոնկրետ Ղազախստան, Թուրքմենիստան հատույթով պրետենզիաները ներկայացնում, Բալկաններով պրետենզիաները ներկայացնում։ Եվ ամեն վարքյան կարող է խփել, ես չեմ կիսում այն փորձագետների ճակերտավոր, ես ճակերտ եմ դնում, լավ եմ անում։ Կարծիքին, որ դե թուրքը չի խփի։ Թուրքը դա մի բան է, որը երբեք չգիտես երբ կխփի ու չի խփի։ Ու մի մակունցվեք, էլի։ Այդպես մի եզություն էլ մակունցն է արել։ Թուրքի խփելը ուղիղ համեմատական է իր տնտեսական անկմանը։ Ու ինքը հիմա վատ վիճակում է, ու իրան պետք է հրահրեն Իրանի դեմ գործողություններ սկսելու համար։ Մենք բարձ ձևով պետք է հասկանանք ինչ եք դուք մեզնից ուզում։ Եթե ուզում եք մտնենք Ռուսաստան ու դրա համար կարիք չկա ցույց անելու 3-4 օրվա հարցը, դուք պարտավոր եք դրա մասին խոսել։ Բայց եթե դուք ներկայացնում եք, որ դուք ամեն ինչ անում եք, որտեվ կա հանրային կարծիք, ASN հաշվի եք առնում ինչ-որ վիճակագրություն, վիճակագրորեն, իմ մեսենջերը 3 օրա պայթում է մեսեջներից մարդկանց, ովքեր ասում են ես ամեն օր հակած կապած նստած սպասում եմ, որ ինձ ասում գնում եք ցույցի։ Բայց ես կգնամ ցույցի, որը իր ամենահետաքրքիր պահին ինչ չի ասում, всё ցույցը պրծավ գնա տուն։ Ես ուզում եմ մնամ
Եթե դա արժանապատվության երթ է իսկապես, այլ ոչ թե կապիկություն։ Ես ուզում եմ մնամ, մինչև իմ արժանապատվությունը ոտնահարածը, բռնված ու հեռացված է կառավարական շենքից։ Ու մի ասեք, որ օй, շուտով այս ինչ մեկը ինտերվյու կտա, հետո այն մյուսը ինտերվյու կտա, հետո այս խումբը կանի քաղաքացիական անհնազանդության ակցիա, հետո այն մյուս խումբը կանի քաղաքացիական անհնազանդության ակցիա, որտեվ այդ քաղաքացիական անհնազանդության ակցիա ինտերվյուներ ֆորմատը դրանք հարիր են անվտանգության խնդիր չունեցող, պաշտպանական հարցերը լուծած, ժողովրդավարական ինչ-ինչ պայմաններ մինիմալ ապահովող երկրին։ Այսինքն դուք սա հարցերը լուծել եք, մնացել է սարի սմբուլը։ Ու այդտեղ դուք կարեք գնաք, ասենք այդպես 15 հոգով, կանգնեք ճամփափակեք, ձեզնից ավելի շատ կամերա բռնող լինի ու ժուրնալիստ լինի, դուք շատ ակտիվ ելնեք, շատ, սենց ի սրտե ցանկանաք, որ կոկոլը գնա, հա, բայց այդ քաղաքացիական ակցիա է։ Բայց մենք քաղաքացիական ժամանակներում չենք ապրում, մենք պատերազմի ժամանակներում ենք ապրում։ Պատերազմի ժամանակը պարտադրում է համազգային զարթոնք։ Եվ ժողովուրդը, որ պետք է հավաքվի, թող բոլորը նաև երաշխիք տան, որ եթե նման օրակարգով ընտրի շարժվել ընդդիմությունը, դուք դրանից մարտի 1-ի թաշկինակ չեք սարքելու, փաթաթեք իրանց վզին, հերթական անգամ ձեր վիզը Թուրքի յաթաղանից փրկելուց հետո, որտև այդ պահն էլ կա, այսինքն դուք որ մեսիջներով ինձ գրում եք, ասում եք ան, բայց այս ինչ են անում, այս ինչ ընդդիմություն է, ես գնացի ցույցի, ինձ ուղարկեցին, только переворот, ուրիշ ձև չկա, այս ինչ են, ինչ տես, սպաներն էլ են համաձայն, այս էլ որտև էս արդեն մեր ազգայինն է խփում մեր տարածքին էս կոմենկում, ես էլ ուզում եմ ձեզ հարցնեմ, այդ նույն մարդիկ 2008-ին մեզ այս աղետից, այս նույնն էր կատարվելու, նույն մարդիկ են Լևոնը, Ալիկը, Անասուն Նիկոլը ու մնացած Անասունուհիները, մյուս սաստավը, սաղտեց, այդ սաղ կպան ստեղծած սաստավը, ձեր մեջից ինչ-որ վերափոխվածներ կան, որ յանեմ հիմա էլ համաձայն չեք Նիկոլի հետ, դուք սաղը տես գույնի եք, դրա համար ես ձեզ չեմ վստահել, դրա համար ես ձեզ չեմ թողնի իմ կյանք և իմ սվերը վապշե, հնարավոր չի, էլի չիմանալ, որ սրանք հող պահող են, իսկ սա հող պահող չի, Նիկոլի հետ 2 ժամ խոսալով դաժե։ Ես այդ բանը լես չոտք եմ իմա, ինքը անասուն է։ 2008-ին պետք է այս սաղ կատարվեր, Վրաստանի հետ համահունչ, Իրանը խփելու, ոչնչացնելու օրակարգը եղել է սեղանին դեռևս 80-ականներից, որ այդ չգնամ երկրորդ համաշխարհային պատերազմի, չգնամ առաջին համաշխարհային պատերազմի, չգնամ հետ, ընդհանուր մինչև 300 տարի, թագու բարաթը այս Իրանի վրա է։ Այս սաղ, սովետ, բոլշևիկ, էնի, Իրանն ու Չինաստանն չի կարում այդ աննասուն կնիկը, էլի չի կարում, ոչ մի ձև չի կարում։ Իրանի վրա է գալի ատամը ջարդվում է, ու էդ է Իրանի ամբողջ բնույթը, հին Պարսկաստանը, պարթևների բնույթը էդ է։ Հիմա այդ մարդիկ 2008-ին, իմանալով այս ամեն ինչը, այդ յաթաղանի մաման լացացրին։ Դուք բերեցիք իշխանության այս լնգուլավազանասուններին, այս հատկապես նոր վերափոխված Թավիշի համար եմ ասում։ Նոր վերափոխված, որից նամակներ է գրում, դաժե ջղայնանում էլ եք, ասում եք ինչի սրանք չեն լինում փողոց, դուք որ փողոց եք փակել այս կոմենկում, ինձ գրում են, ասում են, այս սրանք չի փողոց փակում, խիչի սրանց էս ինչ անում են, ինչ անում։ Ջանիկներ ջան, դուք մարտի 1-ը սարքել եք մատի փաթաթան, դատավարության գործերին ծանոթ չեք կարդացել, չեք հասկացել անվտանգության խնդիրները, չեք հասկացել Խաչատուրովը հապկում նստած որպես գեներալ ինչ է նշանակում, ինչ գործառույթներ է իրականացրել։ Դուք այդ մարտի 1-ից սարքեցիք կալբաս, որ անդադ կտրումուտում եք մոտ 20 տարի։ Հիմա դուք ես 2008-ից եղածով, որ ես անասունին բերել եք իշխանության։ Հիմա նորից այս մարդիկ դուրս գան, ինչ որ այտենց բան անեն։ Գտի գարանտիա, որ նորից, ասենք, Թուրքին, մուրքի մամա սպանեն, սատկցնեն, զոհերը տան, էս անեն, են անեն, այս ընթացքում ես իմ ինչ կա 1000 ձևի Թուրքիայի, Իրանի, Ռուսաստանի, Անգլիայի, Ամերիկայի կողմից գտնվեն հսկայական ուղղակի ճնշումների տակ, նախադեպը չունեցող ճնշումների տակ, ու այդ ամեն փորձանքների մեջից հանեն, ու դուք չհերնեք խոսքի մի 20 տարի հետո նորից ուտուշ Խմուշեսյանեյան ֆրակազեկարի սովքեր են սրանք եկե մեզ ազատագրել են։ Էսի չէ որ խեմ մեզ ազատագրել вообще, դու թողին մեր համար կայլ լավ մեռնում ենք Թուրքի ձեռը, բան մեզ պետք է երկիրը բանը։ Այդ չեք ասելու, այսինքն մենք որպես ազգ պատրաստվում ենք մեր պատմությունից դաս քաղենք, թե չէ։ Հելեք փակեք այդ սաղ փողոցները։ Որտեվ աղան դու ուտում է եկեղեցին, կոկոլը քանդում է հայոց պետությունը։
Գալիս է 2023 թիվը Էրդողանի բաղձալի տարին եւ չկա Հայաստան քարտեզի վրա։ Իհարկե թուրքի ոչխարներ են, իհարկե թուրքի ոչխարներ են սմայլիկ դնողները։ Իրանք բոլորը բլոկ են գնում, ձեզ եմ խորհուրդ տալիս բլոկ գցել իրանց, որտեղ նախ բաներ են, ֆեյքեր են։ Էսի Ալենի աշխատողներն են օֆիսի։ Էսա Ալենը լավ զոքանչ չի ունեցել, իրան ճիշտ չի դաստիարակել։ Լավ եմ անելու, կպնելու եմ, որովհետև այս համազգային ուղղակի տարերային պահին, երբ որ քո աչքի առաջ քո Արցախը կտրեցին քեզնից ու վերացնելու են, հիմա եկել են Հայաստանի հետևից, դուք նստել եք ինձ ինչ-որ բաներ եք պատմում, մեկ ասում է դե կարող է ցուրտ է միցինգին, մեկ ասում է դե ինչ-որ բան են նախագծում, դե Արմեն Սարգսյանը ասեց ես ինչ, Արմեն Սարգսյանը ով է որ ինչ ասի, այսօր մենակ մի մարդ կարա ասի ինչ-որ բան, դա Վազգեն Մանուկյանն է, ինքն է լեգիտիմ, այն որ մենք կապիտուլյացիա ենք ստորագրել, ու կապիտուլյացիա ստորագրողը չի ինքնաոչնչացվել, ինքը դեռ նստած է աթոռին, դրա համար ոչ մի պետություն իրանց հետ չի շփվում, բան չի անում, որտեվ իրանք զապադլո են, ցանկացած կապիտուլյանտ ինքը զապադլո, ինքը կոդրված անասուն է, որի հետ ոչ մեկ ձեռ չի սխում, որ ինքը չկեղտոտվի հանգարց։ Ուրեմն միակը, եթե ձեր սաղ ուժերովը, այսինքն կապիտուլյանտը սաղ ես ազգային ժողովը, սաղ կառավարությունը ու հատկապես Արմեն Սարգսյանը, դու կապիտուլյանտ ես ձյայց, տենց մի էլի եմ, որ սենց մի արա ցավը տանեմ, սենց не мучай եմ բանից էլի, коль не можешь петь, մի արա։ Դու մարոժնիկ էր, բուրգեր կեր, Լոնդոնում, ընդ մառախուղա չենք տեն այդ մառախուղի հետևից այդ քո կայֆերը, որ միլիարդները կուտակել ես, վերը սնգել ես, շեշ դուս ես տալի, դու նորմալ չես։ Something is awkwardly wrong with you. Something is deeply wrong with you. The Armenian inside you is dead. You were born in Karabakh, and Karabakh is dead inside you. You killed it inside you prior to coming and killing it literally. You deserve nothing. You are a shameful idiot. Որովհետև դու 2 տարի կարար ես ամեն ինչը կանգնացնեիր, ու դու մի մտածի, որ մենք մենակ կոկոլ ենք ասելու, որ կոկոլը անասուն է, այդ անասունի խոտ տվողը, կերակրողը, կթողը դուք եք եղել, սաղդ, դու չկաս ենքան, որ խոսաս, ու տենց մի էլի քեզ լիգիտիմացրու, որ տիպը, այ Սերժ Սարգսյանի հետ եմ ուզում հանդիպեմ, Ռոբերտ Քոչարյանի հետ եմ ուզում հանդիպեմ, Վազգեն Մանուկյանի հետ եմ ուզում հանդիպեմ, դա քեզ չի լիգիտիմացում, դու կեղտ ես, դու մի հատ մեծ giant կեղտ ես դու, իսկ են ձյաձերին հանգիստ թող, դու հել ռադդ քաշի, քո բրիտանական թագու ու սպեցեֆեկտները բաները, ոնց ասեմ, իմ սերունդը, քանի որ քո նման քյոփականասունների ու Լևոն քյոփականասունների պատճառով ստիպված էր երկրից դուրս գալ ու դրսերը ապրել ու սովորել, մենք ձեր սա խաղերը սովորել ենք ձյաձ, դրա համար Աստված մեզ պայջոգում ես, այդ որ դուք փորձել եք մեզ վատություն անեք, սպիտակ ջարդ մենք գնանք ջարդվենք, դրա տեղ Աստված մեզ են այստեղ է պահել, այսինքն մեր ծառը ջրել է, հա, ծլել, ծաղկել, զորացել ենք, ու ձեր սաղ բաբելոնյան տրյուկները, սաղ սովորացրել է ինձ, 1000 լեզվով, 1000 ձևի, 1000 երկիր տարելը, ես ասում եմ խիելի Աստված ջան, հա ես շատ հետաքրքիր է սովորելը բանը տեսնել, ինչ եմ անելու, ես այսքան գիտելու կուր բդի դնեմ, ծավը տանեմ, հա, մեկ է պարզում քո նման շանսատակ եղած կերպարը, այդ բաբելոնյան աշտարակի, չասեմ հիմնակարերի մեջ էլ չէ, են պատվալի սյունել չես, գաջել չես, արա, հելեկին է երկիրից ինչ կոկոլ, մոկոլ, եսա Մարուքյանը բան, դեյան խոսում, մոսում, բան, ընդե չգիտեմ, Ավինյան, եսի մինչ, are you kidding me, արա դուք մարդակել եք, մարդ եք կերել, են որ մենք ենք մեր սայր մեջ ասում, ոչխար եք մորթել, ոչխար, մի ասում ենք մարդ եք սպանել, մարդ, դուք մարդ եք սպանել, դու ինչ ես խոսում, արա, what are you talking about? Ay martaspan. They're so funny. Anyway, ես հիմա որևէ կոչ չունեմ, իմ համար սա абսուրդ է, ես չունեմ որևէ բանալի, ոչ ընդդիմության դաշտից, ոչ մեզ կապիտուլյացիայի տարած, երկիրը ծախած և մեզ սպանած, ես գիտեմ, որ մեզ հիմա իշխում են մեր դահիճները, ասենք, իրանց ու Բաշար Ասադի միջև տարբերությունն է, որ Բաշար Ասադը չի վաճառվել Թուրքին, ինքը չի վաճառում իր երկիրը, ինքը ամեն ինչ անում է ու չի վաճառում իր երկիրը։ Ինքը անդադ ինքը ասում է, ես կռվելու եմ մինչև վերջին իմ հողի, իմ երկրի միլիմետրը, մինչև վերջին միլիմետրը ես բերելու եմ դարձնեմ Սիրիայի սուվերեն տարածք։
Կա այտենց տղամարդ Հայաստանում, որը կասի կռվելու եմ մինչև վերջին միլիմետրը դառնա Հայաստանի սուվերեն տարածք։ Մեզ հիմա իշխում են դահիճները, որոնց հանդուրժում է 17 տարօրինակ իրան պահող ընդդիմություն։ Ես չունեմ բանալի։ Ես ուղղակի նման արտահայտություն անող մարդ եմ ուզում լսեմ, տեսնեմ։ Ես ում հետևից եմ գնում։ Ու ես ուզում եմ տեսնել ժողովուրդ, որը ուզում է, որ ամեն վերջին միլիմետրը լինի Հայաստանի սուվերեն հայրենիք։ Եթե չկա այդ ժողովուրդը, չի կարող լինել այդ առաջնորդը։ Եթե չկա այդ առաջնորդը, ժողովուրդը չունի այդ կայմը, այդ արիենցիրը, այդ որ պետքա ոտքի հանեք ու տանեք։ Ու պոպուլիզմ կլինի ինպես մարդկանց, որ մենք այո խոսում ենք եւ այլն, որ մենք ինչ որ առիթ օգտագործենք, սեպի պես խրվենք ընկնենք մեյդան, ասենք ես եմ, եւ այդ մեկ մարդի ես եմ, no։ Ես գտնում եմ, որ այն մարդիկ, ովքեր ազատագրել են Շուշին, կրկին կազատագրեն թե Շուշին, թե Հայաստանը եւ թե Արևմտյան Հայաստանը։ Դրանք են այդ մարդիկ։ 17 կուսակցություններ։ Բացառությամբ նրանց, ում ղեկավարներն են այդ մարդիկ։ Ականջներդ օղարեք ի զառուբիցի սիբենան ասում։ That you are auxiliary։ Ով որ Շուշին է հետ բերել, են էլ Հայաստանն ու Արցախն է հետ բերելու։ Ձեզնից ով դեր է ունեցել այս զուլումի հեղինակ անասուն լակոտին իշխանության բերելու, չփորձվեք տանեք արտահերթի, ինչա թե դուք իշխանություն վերցնենք։ Այդ զռումը ու դա զզվելի է։ Չփորձվեք ասելու, որ Շուշին ազատագրացի կոշիկները ձեր ոտի վրով են։ Ձեր ոտերի վրով չեն այդ կոշիկները։ Այդ սպիտակ բոթազից մենակ սպეციფიկ մարդիկ կարան հագնեն ու մի ընկեք մեյդան։ Ու թքած կունենամ ցանկացած այդպես ընդդիմադիր ուժի վրա, որ այսպես ֆինտ ու ֆլուշկեկով մեր այսպես ներվերի վրա լարախաղացություն, յալանչիություն կանի։ Քանի թուրքը երկիրից է մտնում։ Այդ մարդն է ազատագրողը։ Ուրեմն ի ֆլագ, ի знамя, ի оружие ему в руки. Всё, ուրիշ ոչ մեկը։ Ու հող կերեք, որ Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը ու Վիտոն ու Օգանովսկին ու Արշավիր Ղարամյանը ու Լևոն Մնացականյանը ու մյուսներն են հետ բերել։ Հող կերեք, դուք չեք արել, իրանք են արել, հող կերեք։ Մանավանդ են նորելու կուսակցություններդ։ Այդ մարդկանց ստեղծած ժողովրդավար Հայաստանում դուք կարեք ինչ-որ բան դառնայիք։ Դուք ընտրեցիք ամենաստոր մեթոդը, ամենամեշկից դանակ խրող ստորագույն մեթոդը։ Ու ոչ Մադրիդ եք կարդացել, ոչ Կազան եք կարդացել, ոչ Սանկտ Պետերբուրգ, Վիեննա, Ժնև, ոչ մի բան, մենակ աթոռ եք մտածում ու փող, ու հիմա էլ այրևում։ Այս աննասուն եթիմին ոնց բերել եք, այտենց էլ հավաքեք, ով որ այս եթիմների հետ Արմեն Սարգսյանն էլ մեջները, տանում է գաղտնի բանակցություններ, դուք ոչ լոտած ու կեղտոտ եք սաղդ, ու մենք այդ սաղ տեսնում ենք։ Ու չկա ոչ հկցը, ոչ ահացը, ոչ մի բան էլ չկա։ Ձյաձերին դրեք այնտեղ որտեղ ձյաձերի տեղն է, ու սուսուփուս վերընկեք, քանի իրանք թուրք են ոչնչացնում։ Ու միակ թուղթը, որ դուք պետք է ստորագրեք, ոչ թե որ իրանք ստորագրեն, որ օ իշխանություն չեմ հանկարծ բու ասեմ հելես սատկե սիրտդ պայթի։ Այլ որ դու քեզ հերթական անգամ քո հետույքը թուրքից ազատագրացի հասցեին, երբեք չես դուրս գա, ու էշություններով չես զբաղվի իրա դեմ։ Այդ է պետք։ Եթե չունեք դա, ուրեմն ոչ միասնականություն կա, ոչ ազգ կա, ու այդ թարախը հենց ձեզնից է լծվում։ Ու մերժելով չի, որ դուրս են գալիս փողոց, Նիկոլ մերժելով չի, որ դուրս են գալիս փողոց։ Դուք պետք է դուրս գաք հանուն հայրենիքի, այդ կոկոլ անասունին հանեք, ենի արդեն հելած անասուն ատամա, փդած նեխած ատամա հատիկա։ Այդ Արմեն Սարգսյան մյուսներն էլ հետը։ Հանեք գցեք են կոմ այդ անասուններին։ Հանուն հայրենիքի դրեք, ձեր զնամյան հանուն հայրենիքի է, ու որ դուք տեսնում եք այդ հայրենիքը ինչ վտանգի մեջ է, դուք հասկանում եք, չէ, որ այդ ձեր կալիբրը չի, որ դուք չեք կարա չետակից դուրս գաք, այդ փորձը չունեք, չէ, այս մարդիկ ունեն բազմաշերտ փորձ, այս երկրի հետ, այն երկրի հետ, ստեղ, ընդեղ, զենքի հետ, զենք բռնողի հետ, զենք ծախողի հետ, եւ այլն եւ այլն։ Ռադներդ քաշեք արա, արանքից մեյդանից դուս ելեք, մի հատ էս մարդիկ թող ազատագրեն պրծնենք արդեն։ Թուրքը պետք է կանգնի բգներից, որ նոր ընդունեք դա։
Քոչյանն ընդ նստածել, մի Էրդողանն էլ Ալիևն է, տակտերը կան, ռադները քաշին կգնան, այսքան բան։ Դուս եք գալի, միկրոֆոն եք վերցնում, ջայլ տղեկ կան, բաներ կան, հա լավ էր, բլոգերները, ես իմիջ գիտելիքները, այդ կան ես իմիջ չի։ Ու կան շատ լավերը, կա տեսակ ձեր մեջ, որը խաղաղության ժամանակի պատրաստի լիդերը։ Ձեր մեջ կա այդ տեսակը, որը խաղաղության ժամանակի պատրաստի լիդերներ եք։ Թե ձեր օրենսդրական գիտելիքներով, թե մնացած, բայց երեխեք ջան, հիմա նիտո վրեմը, հիմա պատերազմի ժամանակը, Պենտագոնը առաջին անգամ 1947 թվականից էսկոմ նշանակել է պատերազմական ժամանակների գեներալ որպես պաշտպանության նախարար։ Ընդեղ արիենտիրը, իմ արիենտիրը դա է, ես ձեր դեմ ոչ մի բան չունեմ։ Ես ես հարգում եմ, ձեր գիտելիքները տեսնում եմ, տաղանդը, ձիրքը, ամեն ինչը տեսնում եմ։ Բայց please, հորս արև, դուք պատերազմը չգիտեք ինչ բան է, դուք չգիտեք պատերազմի ժամանակվա կառավարման համակարգ։ Ու չլնում չիմանամ դուք Վազգեն Մանուկյանին լանուն եք կպցնում, որտև այդ մարդը վերցրել է կրիզիսի ժամանակ պաշտպանության նախարարություն ու թուրքի մաման լացացրել է ու լավ է արել։ Դուք այդպես սպորտ չունեք ձեր CV-ներում, ինձ մի բեր ասա դու թազա ակլոր ես ավելի լավ ես ծուղրուղ անում, ինձ вообще ակլորներն ու ծուղրուղները չեն հետաքրքրում, ինչքան քչախոս այնքան լավ, ինչքան տակից անի ինչ որ անում, այնքան լավ, պարսիկների, ռուսների, հետեսյաներն են զենք պետք է ունենանք։ Թուրքը չիմանա, ամերիկացին չիմանա մեկ այդ ինչ զենք ունենք, չի պետք է իմանա։ Ով գիտի Իսրայելը ինչ միջուկային արսենալ ունի, ոչ մեկ չգիտի, բայց սա գիտեն որ ունի։ Բայց չգիտեն ու դու ցա խփում որտե է թաղած։ Սա Իսրայելում է թե մի երկու թիքել ստեղ ընդեղա դրած։ Ոչ մեկ չգիտի, մեկ էլ բամ գալիս է, ասենք մի հատ թիվ 1 յազերշիկին Իրանի խփում, հելնում է թիմա։ Ես էլ եմ այդպես բաներ ուզում։ Այդ բաներից այս ձյաձյաները կարան անեն, դուք չեք կարա։ Դուք չեք կարա։ Всё. Поэтому σας πάτε բան մի խփվեք, օպոզիցիա ջան, դու էլ որ միտինգ ես կանչում, ոնց ասեմ, այդ բանը անգլիական tea time չի էլի, որ ժամը 5-ից 7-ը, պալատկեքով, մանավան դաշնակցությունը, այդ որ դու քնապարկերով երեխեք հանդեղ դդումի հրաժարականն եք պահանջում Նիկոլի հրաժարականի փոխարեն, ես էլ ասում եմ Նիկոլինը չեք ուզում, հա, իմ վրա նեղանում եք, զատու քնապարկերի պրակտիկան ձեռք բերեցիք, վրաններ քնապարկեր, այդ մենակ իմ ասածը չի, Ջին Շարպը, երբ որ մեթոդավորել է ոնց են մեր նման փոճուր երկրների գլուխը ուտում, այդ պալատկեքին ու քնապարկերին ու շշով ջրերին շատ մեծ ուշադրություն է բանարել, ինչ են ասում, տրամադրել։ Ջին Շարպի գիրքը այսօր գիշերը նստեք ընդդիմությունով կարդացեք, վաղը հենց կուտուն մի գնացեք։ Մի օգտագործեք ժողովրդի ցասումը չի նստելու։ Դուք մեր տղեկին սպանել եք, չի նստելու դա։ Մենք չենք կարող վերադառնանք նորմալ բնական կյանքի, չկա բնականon կյանք, որտեղ թուրքը գալիս է, թուրքը կանգ չի առել։ Ոնց որ տենց հավայ ֆինտու ֆլուշկեկով մարդկանց ուղեղները մի կերեք ու ձեր հանդեպ էլ հարգանքը վերջանում է։ Ոնց որ տուն մի գնացեք։ Մնացեք, պալատկեքը խփեք, շատացեք եւ այլն ու հա հալածանքնել այդ ամեն ինչի բաժին։ Դուք Վահան Հովհաննիսյանից էլ ազիզ տղա չեք, ամեն ձև էլ հալածվեց այդ մարդը։ Գնացեք հալածվեք, հանուն հայրենիքի։ Իսկ այն մինիստրի աթոռով կվերցնի, բանը ձեր գործը չէ, ժողովուրդն է որոշում։ Դուք գործը արեք, ճիշտ գործը էս պահի դրությամբ, մնացածը հետո։ Այսքան էս ուրիշ բան չունեմ ձեզ ասելու, մերսի որ միացաք։ Սիրում եմ, հարգում եմ, այսքան բան, հաջողություն։